Բարի օր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում համաճարակաբանական իրավիճակ օրեցօր բարդանում է, մեկ օրվա ընթացքում գրանցվել է 1806 նոր դեպք, 20 մահվան ելք։ Ինչ վերաբերում է կորոնավարակի բացահայտման օրական մակարդակին, ապա այն կազմում է 6.41%։ Զուգահեռաբար շարունակվում է պատվաստումների գործընթացը, նշենք, որ չինական Սինաֆարմով պատվաստվել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի վարակիչ հիվանդությունների դեպորտամենտի ղեկավար Խաթունա Զախաշվիլին։ Վրաստանը ստացավ Աստրազենեկա պատվաստանյութի ևս 43,000 դոզա, վերոնշյալ դեղաչափը նախատեսված է այն մարդկանց համար, ովքեր արդեն ստացել են Աստրազենեկա պատվաստանյութի առաջին բաժինը։ Պորտալում արդեն կարելի է գրանցվել այն մարդկանց, ովքեր երկրորդ անգամ են ստանալու դեղաչափը։ Գործընթացը կշարունակվի 1 ամիս, քաղաքացիները կարող են գրանցվել երկրորդ դոզան ցանկացած հաստատություններում առաջին պատվաստումից հետո 4-12 շաբաթվա ընթացքում։ Գրանցումը հնարավոր է booking.mo.gov.gy պորտալում։ AstraZeneca պատվաստումների երկրորդ դոզայի ներարկումը կմեկնարկվի մայիսի 10-ին։ AstraZeneca պատվաստանյութը նախատեսված է 55 անց տարիքի մարդկանց համար, սակայն այն տարիքային ցամանապակումը չի տարածվում նրանց վրա, ովքեր արդեն պատվաստվել են AstraZeneca-յով։ Չինական Sinopharm-ի հետ պատվաստումների գործընթացը շարունակվում է։ Երկիրը պատվաստումներին զուգընթաց աշխատում է COVID անձնագրեր տրամադրելու ուղղությամբ։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի պարզաբանմամբ COVID սերտիֆիկացման մոդելը արդեն մշակված է։ Ստամիրան Գամկրելիձեի հարցը կքննարկվի ընթացիկ շաբաթ առողջապահության նախարարությունում։ Իսկ այնուհետև համակարգող խորհրդի նիստում, որից հետո հայտնի կդառնա, թե երբ կսկսվի քաղաքացիներին COVID-յան անձնագրեր տրամադրելը, դեռ անհայտ է, թե ինչ առավելություններ կունենան անձնագիր ունեցող քաղաքացիները։ Վերջին 24 ժամվա ընթացքում Աջարիայում արձանագրվել է վարակի 167 նոր դեպք, ըստ Աջարիայի առողջապահության նախարարության 30 հոգի ապաքինվել և լքել է կլինիկաները, 7 վարակագիր գտնվում է ծայրահեղձանր վիճակում։ Աջարիայի կլինիկաներում բուժվում է 443 պացիենտ, COVID հյուրանոցում 343, իսկ առցանց կլինիկայում 720-ը։ Մարզում ընդհանուր առմամբ պատվաստվել է 4513 մարդ, այդ թվում 2700 Pfizer պատվաստանյութով, 1551 AstraZeneca-յով և 263-ը Sinopharm պատվաստանյութով։ Իրավապաշտպանների կողմից իրականացված մոնիթորինգի արդյունքում վերջին 24 ժամվա ընթացքում երկրի մասշտաբով ընդհանուր առմամբ գրանցվել է կանոնակարգերի խախտման 1379 դեպք։ Վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի համաձայն ոստիկանությունը տուգանել է 69 քաղաքացու։ Վերջիններս պարետային ժամը խախտողներ են, իսկ մյուս մասը 1172-ը շնչադիմակ կրելու կարգ խախտողներ։ Բացի այդ, 138 քաղաքացի էլ տուգանվել է շնչադիմակ կրելու կանոնը կրկնակի խախտալու պատճառով։ Ներքին գործերի նախարարությունը շարունակում է կոչ անել քաղաքացիներին պահպանել սահմանված սահմանափակումները։ Գլոբալ կորոնացությանի շգերազանցել է 154,775,000, վարակման ամենաբարձր ցուցանիշը գրանցվում է ԱՄՆ-ում, Հնդկաստանում և Բրազիլիայում։ Եվրոպայում իրավիճակը համեմատաբար բարելավվել է, Գերմանիան նախատեսում է մեղմացնել սահմանափակումները նրանց համար, ովքեր արդեն ամբողջությամբ պատվաստվել են և վերականգնվել, իսկ Իտալիան և Ֆրանսիան նախատեսում են վերսկսել խանութների բացության սրճարանների և մշակույթային վայրերի բացումը։ Ինչ վերաբերում է Վրաստանի հարևան Թուրքիային, ապա վերջին օրվա ընթացքում գրանցվել է 29,000 նոր դեպք և 336 մահվան ելք։ Հնդկաստանում իրավիճակը շարունակում է մնալ ծանր, վերջին օրվա ընթացքում գրանցվել է ավելի քան 382,000 նոր դեպք։ Հիվանդանոցներում հիվանդատեղեր չկան, համաճարակի տարածումից ի վեր Հնդկաստանում արձանագրվել է COVID-19-ի 20 միլիոն դեպք, մահացել է ավելի քան 226,000 պացիենտ։ Օկուպացված տարածքների տեղահանվածների աշխատանքի առողջապահության և սոցիալական հարցերի նախարարը հանդիպել է COVID-19-ի կառավարման մեջ ներգրավված կլինիկաների ղեկավարների և կլինիկական խորհրդատուների հետ։
Քննարկել են արկա մարտահրավերների լուծման ուղիները, Եկատերինետի Կարաձը մանրամասն տեղեկություն է ստացել յուրաքանչյուր կլինիկայում մաճակալների քանակի, նրանց կարիքների և լրացուցիչ ռեսուրսների մոբիլիզացման վերաբերյալ։ Հանդիպման մասնակիցները կիսվել են նաև իրենց փորձով և ընդգծվել, որ կլինիկական խորհրդատուների միասնական պլատֆորմը էլ ավելի կբարելավի բժշկական ծառայությունների որակը։ Անդիմություն կառավարության եւս մեկ վեճի պատճառ այն է համաներման նախագիծը։ Անդիմության մասի համար անընդունելի է մի կետ, որի համաձայն մեղադրյալը կարող է հրաժարվել ազատ արձակվելուց։ Մինչ քվեարկությունը նախաձեռնած երկու տարբեր նախագծեր պետք է անցնեն խորհրդարանական ընթացակարգեր։ Այդ պատճառով գիր չի կուսակցությունը հույս ունի, որ համաներման փաստաթուղթը կարող է փոխվել բովանդակությամբ, ըստ իշխող թիմի իրենց ներկայացրած օրինագիծը լիովին համապատասխանում է Շառլ Միշելի փաստաթղթին։ Վրացական երազանքի անդամների կարծիքով համաներումը պետք է տարածվի հունիսի 20-ին տեղի ունեցած բոլոր փաստարկների և անձանց վրա, ուստի այն ավտոմատ կերպով տարածվելու է նաև Նիկամելիայի վրա։ Համաներման մասին օրինագծի քննարկումը օրենսդիր մարմնում կսկսվի մայիսի 13-ին։ Նիկամելիայի գրավի դիմաց ազատ արձակելու կոնտեքստում քաղաքական սպեկտորում կարծիքները երկփեղկվել են։ Ընդդիմության կուսակցությունների մի մասը կարծում է, որ գրավի կարգը չի պահանջում Նիկամելիայի համաձայնությունը։ Որոշ ընդդիմադիր կուսակցություններ նույնիսկ ասում են, որ իրենց համար անհասկանալի է ազգային շարժման առաջնորդի արած հայտարարությունները։ Իշխող թիմում Մելիայի որոշումը անվանում են անտրամաբանական և ասում, որ իրենց դիրքի փոփոխությունը ազգային շարժման ռազմավարության մաս է կազմում։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք երեկոյան 18:00-ին։